Աթաբեկ Խնկոյանի պապն ու Շահկամը։ Դռան առաջ մի անգամ պապը ցանեց մի շահկամ, Շահկամը աճեց, մեծացավ, պապը տեսավ, զարմացավ, քաշեց, քաշքշեց, Շահկամը տեղից չհանեց, կանչեց տատիկին, տատիկը պապիկից, պապիկը Շահկամից, հա քաշեցին, քաշքշեցին, Շահկամը տեղից չհանեցին, տատիկը կանչում է թոռնիկին, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը Շահկամից, հա քաշեցին, քաշքշեցին, Շահկամը տեղից չհանեցին։ Թոռնիկը կանչեց շնիկին, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը Շահկամից, հա քաշեցին, քաշքշեցին, Շահկամը տեղից չհանեցին, շնիկը կանչում է փիսիկին, փիսիկը շնիկից, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը Շահկամից, հա քաշեցին, քաշքշեցին, Շահկամը տեղից չհանեցին, փիսիկը կանչում է մկնիկին, մկնիկը փիսիկից, փիսիկը շնիկից, շնիկը թոռնիկից, թոռնիկը տատիկից, տատիկը պապիկից, պապիկը Շահկամից, հա քաշեցին, քաշքշեցին, Շահկամը տեղից հանեցին, ու տեսան, որ Շահկամը խակ էր, ու պարզվեց, որ Շահկամի մեջ որդեր էին բնակվում, ու սաղ տնեցիքը դժգոհ էին, որովհետև այդքան չաչարվել էին, քաշել, քաշքշել էին, որ չացած Շահկամի համար։ Ու տնեցիքը ասեցին, էս ինչ Շահկամ ա, ոչ մի Շահկամ էլ չենք կարա ուտենք, հարամ եղավ էս Շահկամը, ահա պապ ու Շահկամը ավարտվեց։